Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ, թողարկման սկզբում ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Սեպտեմբերի 3-ին ոստիկանության պետ Վահե Ղազարյանը ոստիկանության ղեկավար կազմին ներկայացրեց ոստիկանության պետի նորանշանակ տեղակալ գնդապետ Արաֆիդանյանին։ Արաֆիդանյանը ոստիկանության համակարգում ծառայում է շուրջ 20 տարի, զբաղեցրել է տարբեր պաշտոններ Օպերլիազորից մինչև Հայաստանում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի պետ։ Վահե Ղազարյանը նշեց, որ Արաֆիդանյանի ղեկավարությամբ Հայաստանում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոն ունեցել է լուրջ ձեռքբերումներ և հույս հայտնեց, որ արդյունավետ աշխատանքը շարունակական կլինի։ Արաֆիդանյանը շնորհակալություն հայտնեց վստահության համար և հավաստիացրեց, որ իրեն առաջադրված խնդիրները կիրականացվի պատվով և բարձր պատասխանատվությամբ։ Սեպտեմբերի 4-ին ոստիկանության պետի տեղակալ Արաֆիդանյանը ընդունեց Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության անվտանգության ծառայության նորանշանակ ղեկավար Քրեյգ Գոլդշտեյնին։ Շնորհավորելով պարոն Գոլդշտեյնին նշանակման կապակցությամբ, Արաֆիդանյանը հույս հայտնեց, որ փոխշահավետ համագործակցությունը երկու կողմերի միջև էլ ավելի կխորանա, ընդգրկելով ոստիկանության գործունեության նոր բնագավառներ։ Նա հատկապես կարևորեց դեսպանության աջակցությունը ոստիկանության որդեգրած բարեփոխումներին, որոնք ուղղված են Հայաստանի ոստիկանության արդիականացմանն ու ծառայությունների որակի բարձրացմանը։ Քրեյգ Գոլդշտեյնը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար իր հերթին շնորհավորեց Արաֆիդանյանի նշանակման կապակցությամբ և ընդգծեց, որ Հայաստանում ԱՄՆ-ի դեսպանության հետ ոստիկանության համագործակցությունը միշտ եղել է ակտիվ, գործնական և արդյունավետ։ Հանդիպման ընթացքում խոսվեց դեսպանության անվտանգության աշխատակիցների և ոստիկանության համապատասխան ստորաբաժանումների առավել սերտ փոխգործակցության կազմակերպման մասին։ Նաև քննարկվեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող մի շարք հարցեր։ Հայաստանի ոստիկանությունը արդյունավետ համագործակցում է տարբեր երկրների գործընկերների հետ, իսկ Արցախի ոստիկանության հետ կապերն ավելին են, քան համագործակցությունը։ Փոխայցելությունները նպաստում են հայկական երկու հանրապետությունների ոստիկանության կառույցների աշխատանքի արդյունավետության բարձրացմանը։ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության ոստիկանական կառույցների համագործակցությունը ավելի քան 3 տասնամյակի հարուստ փորձ ունի և տարեստարի գործընկերությունից վերածվում է միասնական աշխատանքի, որի արդյունքը անհերքելի հաջողություններն են օրենապահության ապահովման գործում։ Վաղուց արդեն ավանդույթ ու գործելակերպ են երկու համակարգերի տարբեր օղակների միջև փորձի փոխանակումը, առկա խնդիրների համատեղ քննարկումն ու լուծումը։ Ոստիկանության ղեկավարության տարբեր օղակների պատասխանատուների ու մասնագետների փոխայցելությունը։ Հուլիսի 24-ին աշխատանքային այցով Հայաստանում էր Արցախի Հանրապետության ոստիկանության պատվիրակությունը ոստիկանության պետ Աշոտ Հակոբջանյանի գլխավորությամբ։ Պատվիրակությանն ընդունեց Հայաստանի ոստիկանության պետ Վահե Ղազարյանը։ Ողջունելով գործընկերներին, Վահե Ղազարյանը կարևորեց Հայաստանի և Արցախի ոստիկանությունների միջև սերտ համագործակցությունը և ընդգծեց հասարակական կարգի ապահովման ու հանցավորության դեմ պայքարի գործում արդյունավետ գործընկերության անհրաժեշտությունը։ Արցախի ոստիկանության պետ Աշոտ Հակոբջանյանը շնորհակալություն հայտնեց ջերմ ընդունելության համար և նշեց, որ համագործակցություն նոր օրի ամրապնդվում է, հավաստելով գործընկերությունն առավել խորացնելու և ընդլայնելու պատրաստակամությունը։ Ելույթներում կրկին հաստատվեց այն իրողությունը, որ հայկական երկու հանրապետությունների արտաքին ու ներքին անվտանգության ապահովման գործում Հայաստանի և Արցախի ոստիկանների միասնական աշխատանքը ավելի քան կենսական անհրաժեշտություն է։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող մի շարք հարցեր։ Ավարտին Վահե Ղազարյանն ու Աշոտ Հակոբջանյանը համագործակցության մասին հուշագիր ստորագրեցին, ինչին հաջորդեց պարգևատրման արարողություն։ Օգոստոսի 27-ին Հայաստանի ոստիկանության պետ Վահե Ղազարյանի գլխավորությամբ պատասխան այցով Արցախի Հանրապետություն մեկնեց Հայաստանի ոստիկանության պատվիրակությունը։ Նույն օրը Հայաստանի ոստիկանության պետ Վահե Ղազարյանին ընդունեց Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Հանդիպման ընթացքում, որին մասնակցում էր Արցախի Հանրապետության ոստիկանության պետ Աշոտ Հակոբջանյանը, քննարկվեցին Արցախի և Հայաստանի գործընկեր կառույցների համատեղ աշխատանքին վերաբերող հարցեր։ Երկուստեք կարևորվեց երկու հայկական հանրապետությունների իրավապահ մարմինների միջև ավելի ակտիվ և համակարգված աշխատանքի ապահովումը, ինչը վստահաբար ավելի արդյունավետ կդարձնի առաջադրված խնդիրների լուծումը։ Օգոստոսի 28-ին Հայաստանի ոստիկանության պատվիրակությունը այցելեց Արցախի Հանրապետության ոստիկանություն։ Հայկական երկու պետությունների ոստիկանության ղեկավարությունը ծաղիկներ խոնարհեց հայրենիքի անկախության և իրավակարգի պաշտպանության համար նահատակված ոստիկանների հիշատակը հավերժացնող հուշաքարին։
Այնուհետև Արցախի ոստիկանության պետ Աշոտ Հակոբյանն ընդունեց Հայաստանի ոստիկանության պատվիրակությանը։ Արցախի հանրապետության ոստիկանության պետն ընդգծեց, որ Արցախի եւ Հայաստանի ոստիկանությունների միջև սերտ համագործակցությունը ավանդաբար արգասաբեր ու բարձր մակարդակի վրա է։ Իսկ 2020 թվականի հուլիսի 24-ին ստորագրված հուշագիրը նոր հիմք է, որ գործակցությունն առավել ամուր, կայուն ու արդյունավետ լինի։ Հայաստանի ոստիկանության պետ Վահե Ղազարյանը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար վստահեցրեց, որ արկա սերտ համագործակցությունը կլինի շարունակական եւ երկուստեք լուրջ հաջողություններ կարձանագրի երկու կառույցների աշխատանքում։ Ելույթներին հաջորդեց պարգևատրման արարողությունը։ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ոստիկանական կառույցների ղեկավարների փոխայցելությունները եւս մեկ քայլ էին իրավապահ համակարգերի փոխգործակցության ամրապնդման, գործընկերության խորացման եւ աշխատանքի արդյունավետության ապահովման ուղղությամբ։ ՎԿ-ն ոստիկանության պետերի հանդիպումից ընդամենը 2 օր անց Հայաստանի եւ Արցախի ոստիկանների համատեղ միջոցառումներով խարդախության մեղադրանքով հետախուզվողի Արցախի Քաշաթաղի շրջանում հայտնաբերումներ։ Համագործակցությունն ամենօրյա է եւ հեռանկարային։ Այժմ մեր ավանդական էջը ոստիկանությունը շարունակում է բացահայտել նախկինում կատարված կոռուպցիոն բնույթի հանցագործություններ։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում ստացված օպերատիվ տեղեկությունների հիման վրա նախապատրաստված նյութերով հաստական տվյալներ են ձեռք բերվել, որ 2010 թվականին կառավարության պետական գույքի կառավարման վարչության ղեկավարը և իրավասու այլ պաշտոնատար անձինք Երևանի բեռնման բեռնաթափման ուղեմաս ՓԱԿ բաժնետիրական ընկերությունը մեկ այլ ընկերության նոտարելու անձնական այլ շահագրգռվածությունից ելնելով հանձնարարել են իրենց ենթակայությամբ ծող պետական գույքի գույքագրման եւ գնահատման գործակալությանը կատարել հիշյալ ընկերության անշարժ եւ շարժական գույքերի գնահատում, որի շրջանակներում գործակալության իրավասու պաշտոնատար անձինք խմբային շահերից ելնելով նույնպես չարաշայելով իրենց պաշտոնյական լիազորությունները առանց Երևան, Գյումրի, Արտաշատ, Վանաձոր եւ Արմավիր քաղաքներում գտնվող Երևանի բեռնման բեռնաթափման ուղեմաս ընկերության կողմից զբաղեցված անշարժ եւ շարժական գույքերի հասցեներ այցելելու եւ առանց փաստացի հետազոտություններ կատարել տարելու միայն ընկերության կողմից տրամադրված ելակետային տվյալների հիման վրա գործակալության փոխտնօրենի բանավոր ցուցումներով կեղծ տեղեկություններ են ներառել գնահատվող գույքերի մաշվածության եւ դրանց արժեքների վերաբերյալ։ Այնուհետեւ իրենց ստորագրություններով հաստատել են ընդամենը 1 օրվա ընթացքում կազմված տվյալ գույքերի շուկայական արժեքների գնահատման բովանդակությամբ կեղծ հաշվետվությունները, ինչպես եւ եզրափակիչ ու այլ ակտերը, որոնք 2010 թվականի ապրիլի 21-ին գործակալության տնօրենի փոխարեն հաստատ ատվել են նույն փոխտնօրենի կողմից։ Արդյունքում Երևանի բեռնման բեռնաթափման ուղեմաս ընկերությանը պատկանող վերարտադրման արժեք կազմող ընդհանուր 1.895.960.000 դրամ արժողությամբ անշարժ եւ շարժական գույքերի արժեքներն արհեստականորեն նվազեցվել են 934.090.000 դրամի չափով եւ գնահատվել են ընդամենը 961.870.000 դրամ շուկայական արժեքով։ Իսկ 2010 թվականի հուլիսին կառավարության որոշմամբ դրանք 50% նվազեցված շուրջ 480.935.000 դրամ արժեքով ուղակի վաճառքի եղանակով օտարվել են, ինչի հետևանքով է ըստ նախնական հաշվարկի պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափերով շուրջ 934.090.000 դրամի նյութական վնաս։ Միաժամանակ նյութերի նախապատրաստման փուլում ընկերության կողմից որպես վնասի վերականգնում համապատասխան դեպոզիտ հաշվե համար է մուտքագրվել 250.000.000 դրամ։ Դեպքի արդիվ քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է քնչական կոմիտե։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Օրերս ոստիկանության ծառայողները բացահայտել են անդերսահմանային հանցագործության մի դեպք։ Խարդախության հատկանիշներով հարուցվել է քրեական գործ եւ նախաքննությունը դեռ շատ հանգամանքներ կպարզի, իսկ այն ինչ արդեն հայտնի է եւ ենթակայ է հրապարակման տեսանյութում։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության մարդու և սեփականության դեմ ուղղված հանցագործությունների դեմ պայքարի վարչության ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում տեղեկություններ են ստացվել, որ Իրանի Իսլամական Հանրապետության երկու քաղաքացի եվրոպական պետություններ տեղափոխելու պատրվակով խաբեությամբ հավաքագրել և Իրանից Հայաստան են տեղափոխել Իրանի շուրջ 50 քաղաքացու։ Նրանց դիմավորել են հանցավոր խմբի մյուս անդամները, որոնք Հայաստանի քաղաքացիներ են։ Վերջիններս այդ անձանց վստահություն ներշնչելու
ընդունելու համար ներկայացել են իրավապահ եւ դիվանագիտական ոլորտների աշխատակիցներ։ Նրանք Հայաստան տեղափոխված անձանց նպատակակետ երկիր ուղարկելու համար պահանջել եւ ստացել են նախնական տվյալներով շուրջ 300 000 դոլար։ Այնուհետև Իրանի քաղաքացիների մի մասին տեղափոխել են Թուրքիա եւ Վրաստան, խոստանալով այդ երկրներում գտնվող դիվանագիտական ներկայացուցիչների միջոցով ուղարկել եվրոպական երկրներ։ Չկատարելով իրենց խոստումը, Իրանի քաղաքացիներին կրկին տեղափոխել են Հայաստան, վերցրել նրանց անձնագրերը եւ մինչ օրս տարբեր պատրվակներով հետաձգում են մեկնելու գործընթացը։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության եւ կենտրոնական բաժնի ծառայողների համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվել է Իրանի քաղաքացիներից մի քանիսի ինքնությունը, նրանք հրավիրվել են ոստիկանության կենտրոնական բաժին ու հաղորդումներ տվել։ Հայտնաբերվել են նաեւ հանցավոր խմբի անդամները, որոնք ձերբակալվել են։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում հայտնաբերվել է վերցված անձնագրերի մի մասը։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Թվարկումը շարունակեն գաղտնի ապշտակություններով։ Անցած օրերին ոստիկանության տարածքային ստորաբաժանումները բացահայտել են տարատեսակ գողությունների շատ դեպքեր, եւ բոլորին անդրադառնալը ժամանակի առումով անհնար է։ Այսօր առանձնացրել ենք մեքենաներից կատարված գողություններ։ Օգոստոսի 26-ին ոստիկանության Մասիսի բաժնում հաղորդում էր ստացվել, որ այնտեղ գյուղում Porsche Cayenne Magnishi ավտոմեքենայի լուսարձակ են գողացել։ Գաղտնի հափշտակությունը կատարած անձի ինքնությունը պարզելու, նրան եւ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկված միջոցառումներով դեպքից 1 օր անց քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ գողությունը հնարավոր է կատարած լինի Երևանի 51-ամյա մի բնակիչ։ Օգոստոսի 27-ին ժամը 22-ի սահմաններում կասկածվողը հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Մասիսի բաժին, որտեղ տվեց խոստովանական բացատրություն։ Հետագա միջոցառումներով հայտնաբերվեց նաև գողացված լուսարձակը։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են, նախապատրաստվում են նյութեր։ Ոստիկանության Մարաշի բաժանմունքում տեղեկություններ էին ստացվել, որ Բաբաջանյան փողոցի 31-ամյա մի բնակիչ մեքենաներից գողություններ է անում։ Ձերբերված տեղեկությունների իսկությունը ստուգելուց հետո օգոստոսի 21-ին կասկածվողը Բեյրութի փողոցում հայտնաբերվեց եւ իր վարած Շկոդա Մագնիշի տաքսի մեքենայով բերման ենթարկվեց ոստիկանության Մարաշի բաժանմունք։ Կասկածյալի մեքենայից հայտնաբերվել են մոտ 50 տարբեր Մագնիշի մեքենաների կողային հայելիներ։ Պարզվել է, որ նա հուլիսից օգոստոս ամիսը Երևանի տարբեր վարչական շրջաններում 2 տասնյակից ավելի մեքենաներից գողություններ է արել։ Գողոն նարգրաված է, ձեռնարկվում են միջոցառումներ տուժած անձանց հայտնաբերելու ուղղությամբ, դեպքերի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Օգոստոսի 26-ին կողոպուտի դեպքեր արձանագրվել մայրաքաղաքի Դավիթ Հաշեն թաղամասում։ Տեղատնից բացահայտ հափշտակվել էր գումար, գործին միացան նաև ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները եւ հանցագործությունը օրեր անց բացահայտվեց։ Օգոստոսի 26-ին Դավիթ Հաշեն թաղամասի դեղատներից մեկում կողոպուտ էր կատարվել։ Մի տղամարդ մտել էր դեղատուն, թիկունքի ցրել, գցել էր աշխատակցուն, հափշտակել դրամարկղի փողն ու փախել։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի օպերատիվ խումբը կատարվածի վերաբերյալ հաղորդումը ստանալուն պես մեկնեց դեպքի վայր։ Ուսումնասիրեցին, որտեղից ինչ են հափշտակել, զրուցեցին տուժողի հետ։ Հանցագործը եղել էր սպորտային գլխարկով ու դիմակով, դեմքը տեսնել չէր հաջողվել։ Անհայտ անձի ինքնությունը պարզելու, նրան և գողոնը հայտնաբերելու ուղղությամբ ոստիկաններն անհետաձգելի միջոցառումներ ձեռնարկեցին։ Բացահայտման աշխատանքներին միացան ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները։ Դեպքի վայրում ձեռքբերված փաստերի և ստացված տեղեկությունների համադրությամբ պարզվեց, որ կողոպուտը հնարավոր է կատարած լինի Սիսիան քաղաքի 30-ամյա մի բնակիչ։ Օգոստոսի 29-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները Անդրանիկի փողոցում հայտնաբերեցին կասկածվողին և բերման ենթարկեցին ոստիկանության Երևան քաղաքի վարչություն։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, բերման ենթարկված տղամարդը խոստովանել է կատարածն ու ձերբակալվել։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Շարունակում ենք թողարկումը։ Առաջին դեպքը չէ, երբ առանձնապես ծանր հանցագործությանը նախորդել էր առանձնապես մտերմիկ կերուխումը։ Այդպես եղավ և Տավուշի մարզի վերին Կարմիր Աղբյուր գյուղում, Տավուշի ոստիկանների բացահայտումը։
Օգոստոսի լույս 31-ի գիշերը ժամը 3:25-ին ոստիկանության Տավուշի բաժնում հաղորդում ստացվեց, որ վերին կարմրախբյուր բնակավայրի Մելյանների թաղամասում մարդ են սպանել։ Ոստիկանության Տավուշի բաժնի օպերատիվ խումբը նշված վայրում առանձնատան տարածքում հայտնաբերեց 39-ամյա Ավետիկ Աբգարյանի դին տարբեր վնասվածքներով։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում պարզվեց, որ նույն օրը ժամը 2-ի սահմաններում վիճաբանության ժամանակ Ավետիկ Աբգարյանի ձերքերով ու ոտքերով բազմաթիվ հարվածներ էր հասցրել ու սպանել Երևանի 35-ամյա մի բնակիչ։ Տավուշի ոստիկանները նույն օպերատիվությամբ հայտնաբերեցին կասկածվողին ու բերման ենթարկեցին բաժին։ Նա ներկայացվել է տարածքային քնչական բաժին ու ձերբակալվել։ Նշանակվել են փորձաքննություններ, դեպքի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Քայքայված առողջություն, խեղված ճակատագիր, բարոյալքում ու կործանում։ Սրանք են թմրամոլության հետևանքները։ Այս իրականության ֆոնին հատկապես մերժելի է թմրավաճառի կերպարը։ Թեմային հաճախ ենք անդրադառնում, պարբերաբար հորդորում զերծ մնալ թմրամիջոցներից, նաև նշում, որ երևույթի դեմ պայքարի արդյունավետության համար հարկավոր են հանրության ջանքերը, իսկ ոստիկանությունը իր գործառույթներին հավատարիմ շարունակում է պայքարը թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ։ Հերթական բացահայտումը հաճախակի հանդիպող այն դեպքերից էր, երբ թմրամիջոցների կողքին հայտնաբերվում և արգրավում է նաև ապօրինի զենք, զինամթերք։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում ստացվել էին օպերատիվ տվյալներ, որոնք իրացվեցին սեպտեմբերի 2-ին։ Հարուցված քրեական գործի շրջանակում Մայրաքաղաքի Ղափանցյան փողոցի տներից մեկում կատարված խոզարկությանը մասնակցեցին նաև Արաբկիրի քնչական բաժնի ծառայողները, Արաբկիրի քրեական հետախույզներն ու ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության շնավարժները։ 40 և 37 տարեկան եղբայրներին պատկանող տնից ու բակից հայտնաբերվել վերվեցին մեծ քանակությամբ թմրամիջոցներ ու զենք զինամթերք։ Մասնավորապես արգրավվել են կոկայինի, հերոինի, ափիոնի, մեթամֆետամինի զանգվածներ, ինչպես նաև 554 գրամ մարիխուանայի նմանվող զանգված, մոտ 1200 գրամ մեթադոն տեսակի դեղահաբեր, քացախատ թթվի անհիդրիդի նմանվող 5 մլլիտր զանգված, լորազեպամ տեսակի 29, տրամադոլ տեսակի 38 և պրեգաբալին տեսակի 15 հոգեմետ դեղահաբ։ Հարուստ է նաև արգրաված զենք զինամթերքի տեսականին։ Դերինջեր տիպի 2, Պարմա և Նագան տիպի 1-ական ատրճանակ, ինքնաձիգ RGD տիպի նռնակ, տարատեսակ 333 փամփուշտ։ Նշանակվել են դատաքիմիական և դատաձգաբանական փորձաքննություններ։ Եղբայրներից մեկը ձերբակալվել է, ձեռնարկվում են միջոցառումներ մյուսին հայտնաբերելու ուղղությամբ, կատարվում է նախաքննություն։ Եթե մարդ հուզմունքի պահին գույք է վնասում, արդեն խնդիր է։ Խնդիրն ավելի է լրջանում, երբ մարդը վնասում է ուրիշի գույքը, հանրային գույքը։ Մալեզիայի ոստիկաններն արագ հայտնաբերեցին մայրաքաղաքի կանգառները գրոհած երիտասարդին։ Օգոստոսի 31-ին սոցցանցերում հրապարակում էր եղել, որ Մալացիա Սեբաստիա համայնքում կանգառներ են վնասել։ Մի տղամարդ բռունցքով ու ոտքով հարվածել էր կանգառների տաղավարների ապակիներին ու կոտրել, վնասելով ընդհանուր 5 կանգառ։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության և Մալացիայի բաժինների ծառայողները համատեղ օպերատիվ միջոցառումների շնորհիվ կար ժամանակում պարզեցին տղամարդու ինքնությունն ու գտնվելու վայրը։ Դեպքերից ժամեր անց, արդեն սեպտեմբերի 1-ին, ոստիկանության ծառայողները նրան բերման ենթարկեցին Մալաթիայի բաժին, որտեղ կասկածվողը տվեց խոստովանական բացատրություն։ Նախնական տվյալներով Երևանի 36-ամյա բնակիչը, որն ամիսներ առաջ էր վերադարձել հայրենիք, ընտանեկան խնդիրներից նյարդայնացած, որթով մունքը պարպել էր երևանցիներին պատկանող գույքը վնասելով։ Նման արարքները դատապարտելի են ոչ միայն օրենքի տեսանկյունից։ Յուրաքանչյուրս պետք է հոգատարություն դրսևորենք մեր քաղաքի, մեր հայրենիքի նկատմամբ, կառուցելով ու շենացնելով, ոչ թե վնասելով ու ոչնչացնելով։ Ոստիկանությունը օպերատիվ ու հետևողական արձագանքելու է նման օրինակ ցանկացած ոտնձգության։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։
Շարունակում ենք թողարկումը։ Համավարակը շատ բան փոխեց մեր կյանքում, նաև ամառային հանգստի կազմակերպման առումով։ Այս տարի ակտիվ էր ներքին տուրիզմը, ինչը չնվազեցրեց ոստիկանության ծառայության ծանրությունը։ Հանգստի գոտիներում ոստիկանությունը ոչ միայն հսկում էր հակահամաճարակային անվտանգության կանոնների պահպանումը, այլև պայքարում հանցավորության դեմ, կազմակերպում հնարավորինս անվտանգ երթևեկություն ճանապարհներին։ Հետևողական ջանքերի շնորհիվ է, որ որոշակիորեն նվազել են հանցագործություններն էլ, ճանապարհատրանսպորտային պատահարներն էլ, թվերն ու փաստերը տեսանյութում։ Համավարակն այս ամառ բոլորիս ստիպեց հանգիստը կազմակերպել Հայաստանում։ Շատերս ճամփորդեցինք մեր հայրենիքում, այցելեցինք մեր հրաշք երկրի գեղատեսիլ անկյուններ, հայտնաբերեցինք տեսարժան նոր վայրեր և հասկացանք, որ հանգիստը լիարժեք կարելի է կազմակերպել ոչ միայն արտերկրում։ Ներքին տուրիզմի մասնակից մեր հայրենակիցների անվտանգությունն ապահովելու համար ոստիկանությունը ողջ ամառվա ընթացքում իրականացրեց հատուկ ծառայություն։ Ոստիկանության բոլոր ստորաբաժանումները մարզերում ու քաղաքներում, հանգստյան գոտիներում ու տեսարժան վայրերում ապահովեցին մեր քաղաքացիների անվտանգ հանգիստը։ Ոստիկանները նաև հետևում էին, որ հովեքներն ու զբոսաշրջիկները պահպանեն հակահամաճարակային անվտանգության կանոնները։ Խիստ ռեժիմն ու վարչահարությունը ամառվա ընթացքում տվեց ցանկալի արդյունք։ Եթե ամառվա սկզբին մեկ օրում վարակվածների թիվը հասնում էր մինչև 700-ի, ապա ամառվա վերջին մի քանի անգամ պակաս էր։ Ոչ լուրջ հետևանքներով միջադեպերը չհաշված ոստիկանների ծառայության շնորհիվ մեր քաղաքացիները ընդհանուր առմամբ ունեցել են ապահով ու անվտանգ հանգիստ Հայաստանի բոլոր մարզերում։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, մարզերում որոշ հանցատեսակներ նախորդ տարվա ամռան 3 ամիսների համեմատ 2020-ի նույն ժամանակահատվածում նվազել են։ Օրինակ, սպանությունները, մահվան ելքով մարմնական վնասվածքները, բնակարանային գողությունները եւ այլն։ Ամռան ամիսների մարզերում ուժեղացված ծառայությունը իրականացրել նաև ճանապարհային ոստիկանությունը։ Եթե 2019-ի ամռան 3 ամիսներին մարզերում արձանագրվել էր 245 ճանապարհատրանսպորտային պատահար, որոնց հետևանքով զոհվել էր 29 քաղաքացի, ապա այս տարվա նույն ժամանակահատվածում գրանցվել է 206 պատահար, զոհվել է 16 քաղաքացի։ Դրական դինամիկան կարելի է բացատրել վարչահարության խստությամբ։ Այս տարվա հունիս-հուլիս և օգոստոս ամիսներին ճանապարհային ոստիկանները մարզերում կազմել են վարչական իրավախախտման վերաբերյալ 72.340 արձանագրություն, որոնցից 1.202-ը մեքենան ոչ ստապ վիճակում վարելու համար։ Նախորդ տարվա ամռան ամիսների համեմատ մարզերում կազմված արձանագրությունները ավելացել են 14.479-ով, իսկ ոչ ստապ վիճակում մեքենա վարելու համար 323-ով։ Անկախ տարվա եղանակից կամ իրավիճակից ոստիկանությունը շարունակում է լիարժեք իրականացնել իր գործառույթները։ Առողջություն բոլորիս։ Լրության կանոնները գործում են երեկոյան 11-ից մինչև առավոտյան 7-ը, իսկ մեր վարորդների մի որոշ մասը տեղին անտեղի սիրում է ձայնային ազդանշան տալ օրվա բոլոր ժամերին։ Ոմանք կարողանում են ոչ միայն բարևել մեքենայի ձայնային ազդանշանով, այլև փոխանցել կարճ հաղորդագրություններ, հիմնականում անպարկեշտ ենթատեքստով, երբեմն էլ լսելի են ամբողջ երկխոսություններ։ Այնինչ մեքենաները ձայնային ազդանշանով կահավորված են շատ կոնկրետ նպատակներով և կան որոշակի սահմանափակումներ։ Մեր թեմատիկ էջը։ Ճանապարհային երթևեկության անվտանգության առումով ձայնային ազդանշանների տեղին կիրառումն ուղղակի անհրաժեշտ է։ Ժամանակին ձայնային ազդանշան տալը կանխում է պատահարը, գրավելով երթևեկության մասնակիցների ուշադրությունը։ Արգելվում է ձայնային ազդանշան անհիմն արձակելը, ավելին այն համարվում է իրավախախտում։ Հայաստանի կառավարության 2007 թվականի հունիսի 28-ի 955-ն որոշմամբ սահմանված է, որ ձայնային ազդանշանները կարող են կիրառվել միայն բնակավայրից դուրս վազանց կատարելու մտադրության մասին, մյուս վարորդներին նախազգուշացնելիս, երբ դա անհրաժեշտ է ճանապարհատրանսպորտային պատահարը կանխելու համար։ Մյուս բոլոր դեպքերում անհիմն ձայնային ազդանշան տալն առաջացնում է վարչաիրավական հետևանքներ։
Մեր օրերում մտահոգի չէ նաև մեքենաների վրա առանց համապատասխան թույլտվության հատուկ ձայնային ազդանշաններ արձակելու սարքավորումներ տեղադրելը։ Նման սարքավորումներ տեղադրվում են հատուկ ծառայությունների տրանսպորտային միջոցների վրա ծառայողական անհրաժեշտությունից ելնելով օգտագործելու համար։ Հատուկ ձայնային ազդանշաններ արձակելու սարքավորումներով տրանսպորտային միջոցներ հայտնաբերելու նպատակով ճանապարհային ոստիկանության ծառայողներն իրականացնում են հատուկ միջոցառումներ, որոնց արդյունքներին պարբերաբար անդրադառնում ենք։ Հորդորելով մեր քաղաքացիներին նման սարքավորումներով մեքենաներ տեսնելու դեպքում դիմել ոստիկանություն։ Վարորդներին կրկին հայտնում ենք, որ եթե մեքենաների վրա տեղադրել են հատուկ ձայնային ազդանշաններ արձակող սարքավորումներ, հայտնաբերվելու դեպքում սարքավորումն արգրավվում է, իսկ վարորդը 1 տարի ժամկետով զրկվում է վարորդական իրավունքից։ Սա օրենքի պահանջ է։ Հարգելի վարորդներ, պետք է մշտապես խստորեն պահպանել ճանապարհային երթևեկության ինչպես թվարկված, այնպես էլ մյուս կանոնները անվտանգ երթևեկություն ունենալու համար։ Ոստիկանը միայն մասնագիտություն չէ, այլև կենսակերպ ու էություն։ Իրենց գործով հայրենիքին ու ժողովրդին ծառայելու պատրաստակամությամբ այս դրույթը բազմիցս ապացուցել են ոստիկան վետերանները։ Ոստիկանության վետերանների խորհուրդը նշում է կազմավորման 50-ամյակը։ 1970 թվականի օգոստոսի 31-ին ստեղծվեց Հայաստանի ներքին գործերի նախարարության վետերանների խորհուրդը, որը հետագայում վերանվանվեց Հանրապետության ոստիկանության վետերանների խորհուրդ հասարակական կազմակերպություն։ Վետերանների խորհրդի առաջին նախագահը 3-րդ դասի կոմիսար Գուրգեն Ակոպովն էր, որը նախագահել է մինչև 1981 թվականը։ Հետագայում վետերանների խորհուրդը ղեկավարել են Էդվարդ Մնացականյանը, Ռոմա Բաբայանը, Դավիթ Մովսեսյանը։ 2012 թվականի փետրվարից վետերանների խորհրդի նախագահը Գրիգորի Աբովյանն է։ Ուզում եմ իմ և վետերանների անունից շնորհակալություն հայտնել Հանրապետության ոստիկանության պետին և ղեկավար կազմին, քանի որ մեր կազմակերպությունը միշտ նրանց ուշադրության կենտրոնում է գտնվում։ Իսկ մենք վետերաններս միշտ պատրաստ ենք մեր փորձը փոխանցել երիտասարդներին։ Ոստիկանության վետերանների խորհրդի 50 տարեկան է, կառույցը համալրելու համալրում են ողջ կյանքը հասարակական կարգի պահպանության ու հանցավորության դեմ պայքարին տված մարդիկ։ Ասում են, նախկին ոստիկան չի լինում, համակարգի վետերանները միշտ պատրաստ են լինել շարքում իրենց փորձն ու գիտելիքները փոխանցել ոստիկանության աշխատակիցներին, մասնակցել իրավախախտումների կանխարգելման միջոցառումներին, բնակչության շրջանում տարվող բացատրական աշխատանքներին, իրականացնել անչափահասների ռազմահայրենասիրական դաստիարակության ուղղված միջոցառումներ։ Ոստիկանության վետերանների գործունեությունը ներկայացնենք վերջին 1.5 տարվա կտրվածքով։ 2019 թվականի ընթացքում բնակչության շրջանում ոստիկանության վետերանների բացատրական աշխատանքի շնորհիվ կամավոր հանձնվել է 41 միավոր զենք։ 2020 թվականի առաջին կիսամյակում 24 միավոր զենք։ Վերջին 1.5 տարվա ընթացքում վետերանների աջակցությամբ անձնական ունեցվածքի գողության 54 դեպք է բացահայտվել, հայտնաբերվել է 51 հետախուզվող։ Նույն ժամանակահատվածում դարձյալ վետերանների աջակցությամբ բացահայտվել է այլ հանցագործությունների 76 դեպք։ Համակարգի վետերանները մշտապես ոստիկանության ղեկավարության ուշադրության կենտրոնում են։ Սրտանց շնորհավորում ենք վետերանների խորհրդի ստեղծման 50-ամյակի կապակցությամբ։ Համակարգի բոլոր վետերաններին մաղթում ենք առողջություն և վաստակած հանգստի բարի վայելում։ Մեր թողարկումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։ Յուրաքանչյուր ճակատագիր կարելի է փոխել դեպի լավը։ Հայաստանում ապրում են մարդիկ, որոնք չունեն անձը հաստատող փաստաթուղթ կամ հայտնվել են քաղաքացիությունը կորցնելու վտանգի տակ։ Նրանք չեն կարողանում լիարժեք օգտվել քաղաքացում ընձեռված իրավունքներից։ Մենք նրանց տեսնում ենք, բայց նրանք չկան։ Ծննդյան վկայական չունեցող երեխաները մանկապարտեզ, դպրոց կամ բուհ ընդունվելիս բախվում են խոչընդոտների։ Անձը հաստատող փաստաթուղթ չունեցող անձինք չեն կարողանում օգտվել բուժ օգնություն ստանալու հնարավորությունից։ Առանց անձը հաստատող փաստաթղթի անհնար է գրանցել ամուսնությունը։ Չփաստաթղթավորված անձինք ստիպված անցնում են չգրանցված աշխատանքի, զրկվում են կենսաթոշակից և զանազան սոցիալական ծառայություններից։ Անձնագիր չունեցող մարդիկ չեն կարող մասնակցել ընտրություններին, գույք ձեռք բերել, ֆինանսական գործարքներ կատարել ու ճամփորդել։ Նմանատիպ խնդիրներով մարդիկ ապրում են մեր կողքին։ Նրանք այն երեխաներն են, որոնց ծնունդը չի գրանցվել տնային պայմաններում ծնվելու պատճառով, կամ ծնողները չեն ունեցել անձը հաստատող փաստաթուղթ։ Նրանք քաղաքացիություն չունեցող կամ խորհրդային անձնագրով անձինք են։ Նրանք օտարերկրացիներ և Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, որոնց անձնագրի վավերականության ժամկետը վաղուց լրացել է։
Եթե ճանաչում եք թվարկված խմբերին պատկանող մարդկանց, օգնեք նրանց կապ հաստատել մեզ հետ, կամ օգնեք մեզ կապվել նրանց հետ։ Ծրագրի շրջանակում տրամադրվում են հետևյալ անվճար ծառայությունները. Իրավաբանական խորհրդատվություն, անհրաժեշտ փաստաթղթերի կազմման և հավաքագրման գործընթացի օժանդակում, պետական մարմիններ, այդ թվում դատարան ներկայացվող փաստաթղթերի կազմում և ներկայացուցչության ապահովում։ Միասին օգնենք այդ մարդկանց իրացնել քաղաքացուն հասանելի իրավունքները։